Մեծագո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, նշեմ, որ այս նախագիծը վերաբերում է օրինապահության ինստիտուտի բարելավմանը, որը ներդրվել է 2021 թվականին օրենքի մակարդակով եւ նպատակ է ունեցել խրախուսելու հարկային կարգապահությունը, որպես մշակույթ արմատավորելու հարկերի վճարումը, ինչպես նաեւ ապահովելու հարկային վարչահարության շարունակական բարելավում։ Գործող կարգավորումներին համապատասխան այս օրինապահ հարկ վճարողի հավաստագիրը տրամադրվում է 12 ամիս ժամկետով եւ սահմանված են մի շարք արտոնություններ, որոնք վերաբերում են հարկային եւ մաքսային վարչահարության ավելի բարենպաստ մոտեցումների կիրառմանը, այդ թվում դիմում բողոքների ավելի սերտ ժամկետներում քննմանը, օրենսդրական փոփոխությունների անհատական իրազեկմանը եւ վարկեր ստանալիս ռիսկայնության էական նվազմանը, վերջինս էլ իր հերթին հանգեցնում է վարկավորման առավել լավ պայմանների, այդ թվում ցածր տոկոսադրույքների։ Օրինապահ հարկ վճարողի համակարգը առավել գրավիչ դարձնելու, համակարգի ներդրման համար խրախուսման լրացուցիչ գործիքակազմ նախատեսելու, ինչպես նաեւ հավաստագրի տրամադրմանը վերաբերող կարգավորումները կատարելագործելու նպատակով այս փաթեթով առաջարկում ենք հետեւյալ փոփոխությունները։ Նախ առաջարկում ենք օրինապահ հարկ վճարողի հավաստագիրը տրամադրել անժամկետ, իհարկե դադարեցման իրավունքով, միաժամանակ իրականացնել օրինապահ հարկ վճարողի հավաստագիր ունեցող հարկ վճարողների գործունեության մշտադիտարկում երամսյակային կտրվածքով, որը նպատակ ունի ապահովելու հարկ վճարողի շարունակական օրինապահ վարքագծի դրսևորումը եւ առանց 12 ամիսը մեկ անգամ նոր դիմում ներկայացնելու։ Մյուսը մեր համալիր հարկային ստուգումների պլանավորման ընթացքում օրինապահ հարկ վճարողի հավաստագիր ունեցող հարկ վճարողների դեպքում ռիսկայնությունը որոշող չափանիշները գնահատելիս կիրառել 0.8 գործակից, ինչը նշանակում է 20%-ով նվազեցնել ռիսկերը, ինչը նվազեցնելու է համալիր ստուգումների հաճախականությունը նման հավաստագիր ունեցողների մոտ։ Երրորդը, այդ հավաստագիր ունեցող հարկ վճարողների մասով հարկ վճարողների սպասարկման գործառույթի անհատական իրականացման հնարավորության ներդրում, նշանակելով սպասարկման համապատասխան մասնագետ այդ օրինապահ հարկ վճարողի համար։ Զուգահեռաբար կառավարության որոշման նախագիծ ենք շրջանառում, որով վերանայելու ենք օրինապահության չափանիշները եւ օրենքը ընդունելուց հետո կներկայացնենք կառավարության քննարկմանը։ Նաեւ նախատեսում ենք ՊԵԿ նախագահի հրամանով մեղմել օրինապահ հարկ վճարողի հավաստագիր ունեցողների համար ավելացված արժեքի հարկի վերադարձի ռիսկայնության չափանիշները։ Սրանք հիմնական փոփոխություններն են, պարոն վարչապետ, վերջում ամփոփելով ուզում եմ նշել, որ այս նախագծի քննարկումը այսօր խորհրդանշական է, որտեղ 21 թվականին այս փաթեթով հարկ վճարողի օրն է սահմանվել, ապրիլի 19-ը, որը վաղն է, եւ ուզում եմ առիթը օգտագործել ու շնորհավորել բոլոր հարկ վճարողներին գալիք տոնի կապակցությամբ, ինչպես նաեւ շնորհակալություն հայտնել իրենց հարկերը շատ պատշաճ եւ կարգապահ ձևով վճարելու եւ միասին բարձր արդյունքներ գրանցելու կապակցությամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Հակոբյան, իհարկե ես չեմ հոգնի անընդհատ Հայաստանում աշխատող, արդյունք ստեղծող եւ օրենքով սահմանված հարկերը վճարող տնտեսվարողներին շնորհակալություն հայտնել, բայց ըստ էության շատ խորհրդանշական է, որ տվյալ դեպքում հարկ վճարողի օրը նաեւ քաղաքացու օրվան նախորդում է մի շաբաթով եւ այստեղ այո կա կոնկրետ իմաստ, որովհետեւ ըստ էության Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներն են հարկ վճարող